Մարշալ Բաղրամյան զորակայանը սովորականի պես մարդաշատ է, սակայն ի տարբերություն այլ օրերի այս անգամ աչքի է զարնում տարատեսակ համազգեստների եւ ուսադիրների բազմազանությունը։ Մեկնարկել են ՀԱՊԿ ԱՐԱԿ արձագանքման ուժերի փոխգործակցություն 2012 զորավարժությունները, որոնց մասնակցում են մոտ 2000 մարդ Հայաստանից եւ Դաշինքի անդամ մյուս երկրներից։ Զորավարժություններում Հայաստանը ներկայացնում են Պաշտպանության նախարարության, ազգային անվտանգության ծառայության, ոստիկանության, արտակարգ իրավիճակների նախարարության ստորաբաժանումները։ Հավաքական անվտանգության մասին պայմանագիրը ստորագրվել է 1992-ի մայիսի 15-ին, որին անդամակցում են Հայաստանը, Բելարուսը, Ռուսաստանը, Ղազախստանը, Ղրղստանը, Տաջիկստանը եւ Ուզբեկստանը։ Ողջունելով փոխգործակցություն 2012 զորավարժությունների մասնակիցներին, Հայաստանի պաշտպանության նախարարն ընդգծեց, որ զորավարժություններն իրենց բնույթով աննախադեպ են հայկական զինվաճուժերի պատմության ընթացքում եւ հավելեց, որ դրանք նպաստում են ՀԱՊԿ շրջանակում ռազմական համագործակցության ամրապնդմանն ու փոխընդմրման մթնոլորտի բարձրացմանը։ Պատասխանատվության և բավարարվածության մեծ զգացումով են բացում զորավարժանքները, որոնք նշանակալի են ռազմաքաղաքական կյանքում։ Հիշեցնեմ, որ 2012-ը հոբելյանական է, հավաքական անվտանգության պայմանագրի 20 և հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության ստեղծման 10-րդ տարեդարձի կապակցությամբ։ Մեր գործընկերությունը, որն այժմ նոր մակարդակի վրա է դրվում, հարուստ պատմություն ունի, վաղեմի փառավոր ավանդույթներ։ Այս զորավարժություններին կմասնակցեն մոտ 2000 զինծառայողներ, 500 միավոր տեխնիկա, ավիացիա, առաջին անգամ նաև անօթաչու սարքեր։ Զորավարժությունների ժամանակ մեծ ուշադրություն կդարձվի նաև հակաօդային պաշտպանությանը։ Զորակայանում բարձրացվեցին մասնակից բոլոր պետությունների պետական դրոշները, օրհներգերի կենթանի կատարման ուղեկցությամբ։ Պետական դրոշները եւս մեկ անգամ հայտնվեցին զորակայանում, այս անգամ արդեն երկնքում, երբ ցուցադրական ելույթով հանդես եկան Ռուսաստանի Դաշնության օթադեսանտային զորքերի ստորաբաժանումների պարաշուտիստները։ Շատ հիանալի զգացողություններ ունեմ։ Այսօր տոն է, ինձ համար շատ հաճելի է թռչել հայկական հողում։ Եղանակն էլ բարեհաճ է։ Մենք վայրեջք կատարեցինք առանց խոշնդոտների։ Եղանակային պայմանները հիանալի էին, մենք բոլորս էլ շատ լավ աշխատեցինք, դրա համար մենք բավականին երկար ենք նախապատրաստվել։ Պաշտպան արարողությունը եզրափակեց փոխգործակցություն 2012 զորավարժությանը մասնակցող ազգային ստորաբաժանումների հանդիսավոր քայլերթը, ինչից հետո ՀԱՊԿ մամլոք հարտուղար Վլադիմիր Զայնուտինովը և ՀԱՊԿ միավորված շտաբի վարչության պետ գեներալ մայոր Անատոլի Յակովլևը պատասխանել են լրագրողների հարցերին։ Փոխգործակցություն 2012 զորավարժությունները Հայաստանում պլանային են և կապված չեն մերձավոր արևելքում ստեղծված ռազմաքաղաքական իրավիճակի հետ, ասաց ՀԱՊԿ մամլոք հարտուղարը։ Այս զորավարժություններն առաջին անգամն են անցկացվում Հայաստանում։ Այստեղ անցկացնելու մասին որոշումը կայացվել է դեռևս 2011 թվականի դեկտեմբերին ՀԱՊԿ երկրների պաշտպանության նախարարների ու ԱԽ քարտուղարների խորհրդի նիստում։ Զորավարժությունները կշարունակվեն մինչև սեպտեմբերի 19-ը, իսկ ավարտական փուլում ահաբեկչության սպառնալիքի չեզոքացման և արտակարգ իրավիճակի հետևանքների վերացման հատուկ գործողությունների զորավարժություններ կանցկացնեն ՀԱՊԿ անդամ երկրների անվտանգության մարմինների ստորաբաժանումները ռազմական հատուկ նշանակության ջոկատի աջակցությամբ։ Արփինե Գրիգորյան, Ավետիս Տավյան, Երկիրն այսօր, Արմավիր։